այնտեղ ռուսերեն գրած էր, որ սա Լաչինսկի կարիդորն է, այսինքն Բերձորի միջանցքն է։ Ինչո՞վ է Աշոտ այստեղ վտանգավոր, այստեղ շատ դեպքեր են, հա՞, վետրանց։ Միշտ էլ իջնում են իրանց ուզած ժամանակներին, իջնում են ներքին։ Այստեղ առևանգումներ է եղել հիմնական։ Լիբանանցի աղջկան ստեղ են առևանգի։ Հենց այստեղ, Մարալին։ Շատ առևանգումները ստեղից են, որովհետև այսքան տարածքում այն ինչ անցանցումներին, այսքան տարածքը միջև էսա Լաչինի մեջտեղը էլ ռուս չկա։ Այսինքն այս 15 կիլոմետր տարածքում ինչ է լինի, ոչ մեկ չգիտի։ Անդադ ուզում եմ նշեմ, որ երբ որ չէի ուզենա դրա անունը տալ, այդ ների անունը, զզվելին, Հողատուն, բայց երբ որ ինքը ասում է Դժգույն, Շուշին եւ ընդհանրապես բացասական է խոսում, որ Արցախը չէր սարքվում, թալանում էին եւ այլն, նախ ես կոպտագույն ուզում եմ ասեմ, այ բոմժ, դու ինչ ունեիր, որ քեզնից էլ բան տալանային, կամ քո Նիկոլական այդ վկաներդ, երկրորդը լտեսեք, որտեղ կար էսենց սարքած ճանապարհ, կամ որտեղ կար էսենց ծառուղի ամեն մի ծառը խնամված, հասկանում եք այդ ողբը մարդուես, որ ցավը, ահա, մենք անցանք հիմա Բերձորի, հիմա ժամանակ չունենք, քանի որ պետք է լուսով հասնենք, ու ասում եմ, ցավում եմ, որ ես պատերազմի ժամանակ նաև Քարվաճառի մասը հատված ինչքան նոր շենքեր էին սարքել, չգցեցի, նկարած ունեմ, կդնեմ այստեղ, հա, այդ մասը, սարքեցինք, տվեցինք, էլի, այդ մարդն էլ ասում է, թե ես չեք սարքե, ինչ չեք սարքե, իսկ ինքը Հայաստան հիմնադրամից վերցրեց ու միանգամից 100 միլիոն գողացավ, միջև հիմա հասկանալի չէ, թե ուր է, հենա, չեն սարքե, ժողովուրդ ջան, հայեր ջան, դրսի հայեր ջան, ես ցավում եմ, որ դուք խափնվեցիք ու գնացիք այդ հեղափոխության, այո, մենք բոլորը Սերժ Սարգսյանի քաղաքականությունից, այն որ խափեց, սահմանադրությունը փոխեց, որ երրորդ ստրոկն ստի հեշտությամբ տվեց իշխանությունը այդ մարդուն, վրդովված էինք, ես անձամբ հեղափոխությունների դեմ եմ, բայց ես ձեզ հասկանում եմ, որ ինչ պատճառով, եւ գնացինք մի սրիկայի, մի թուրքի Նիկոլի ընտրեցինք, որը տվեց, ու ես չգիտեմ մենք ոնց ենք ապրելու, իսկապես չգիտեմ, որտեղ թվացալ մարդիկ ասում են լավ ոնց ենք, ինչ ենք ապրելու, կամ թվացալ լինում է, որ անտարբեր են, բայց չէ, անտարբեր չեն մարդիկ, մենք շատ բան կորցրեցինք, տվեցինք Արցախը, վտանգեցինք Սյունիքը, Եղարքունիքը, իհարկե կարելի է միասին ապրել, համակեցություն ունենալ, բայց ոչ այս ձևով, հիմա շատ դժվար կլինի նորմալ ապրել նրանց հետ, այս այն ժամանակվանից այդպես մնաց Երևանյան մայրուղ է, այս էլ ռուսական բլոկպոստն է, նույնիսկ տեսեք դուրս էլ չեկան, բայց այսպես խոչընդոտներ են դրել, որ խոչընդոտներով քշեն, ստեղ հայերից ապրում են հեչ, հա, մի քանի ընտանիք հետ են եկել, ապրում են, նայ ինչ շենքեր կային, այո, ինչ շենքեր կային, այո, նոր շենքեր, հետաքրքիր է, որ էսենց չեր եղել, որ չորային, ստեղ խոնավություն զգացվում էր, հիմա ես այդ խոնավությունը չեմ զգում, այ էսի մորկուրիս տունն է, բայց մարդ չէ ապրում, չէ, տղեններով արսնով, հա, ճանապարհին ոչ մեկին չտեսանք, այստեղ էլ ախաղապահների տեղը, ասնամու հենց Լաչինի մեջ տեղն են ապրում, այդքան ձգտեցինք անկախություն, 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 եւ մեր գլխին նվեր ընկաց անկախությունը, այո, ես տենց եմ համարում, որ մեն
մենք ոչ թե նվաճեցինք, այլ սոցիալիստական այդ սովետական շրջանը, որ փլուզվեց, մենք հաստորեն այդ չհասկացանք, որ մեր գլխի խնձորի նման եկավ։ Նայեք, մենք պետք է ուրեմն սենց դնենք ու վերջ։ One sec. Love the one sec. Normal. Можешь просто задний окно? Нет, не окно. А, вот так. Минус такое, это минус. Здрасте. Привет. Мичев Хайрин, лавчик, соборе. One sec. Просто цените и все. Анна. Ой, чтобы я не сломал. А. На себя потяните. Боюсь сломать, честно говоря. А у вас хорошо получается. Учитесь дальше. Хорошей службы вам. Спасибо. Хорошей службы вам. И мира, главное, всем. Спасибо. Да. Անվտանգության բանից դուսնելով այսինքն ապրում են այսքան տեղ։ Հեսա։ Ղարաբաղ ցելեկոմ, բայց շատ տեղեր արդեն փակ է։ Հա։ Think։ Հա, հիմա շարունակեմ ցույց տալ թե ինչ են տվել թուրքերին այդ բերդ ձոր։ Հա, գյուղը։ Հեսա կկարդանք, ճանապարհին գրած կլինի, էլի Բերձորում է, բայց այնտեղ հիմա թշնամին բնակիչ չունի, բայց զինվորականներ կլինեն։ Կարևորը, ինչպես ասում է Աշոտը, միջև մութ են գնելը, տեղ հասնենք գոնե Ստեփանակերտ, որ քար մարդ չգցեն վերևներից։ Իդեպ շատ վարորդներ էլ ասում էին, որ եթե թուրքերն են գալի դեմը առաջ, վրատ են քշում։ Քշում են մեզ, որ բարձրնես են մեր ծորը, իրանք լինեն մարդուրաս են, մենք ինչ են կարել, խմած գնաց են կլաց ու։ Շատ շուստր են։ Հետո էլ Ալիև ասի, ես հուման միստ եմ։ Ահա, տեսեք։ Բացված այո, մեծ սիրուն շենք ա։ Տեսնում եք անտառները։ Եվ գիտեք ինչ դա ցավալին, որ անընդհատ ասում էին Ղարաբաղցին անտառները, չգիտեմ վարի ա տալի, էս ա տալի, հա, մի տարի չդեռ չի անցել, իրանք վարի են տալի։ Ես կդնեմ այդ կադրերը, ոնց էին իրանք ջերմային ռումբերը գցում եւ մեր անտառները վառում։ Ահա այդ կադրերը, որի մասին ասում եմ, սա արվել է Քարվաճարի տարածքում նոեմբերին, երբ որ դեռ չէր ստորագրվել այդ նոեմբերի 9-ի Չարաբաստի կապիտուլյացիայի համաձայնագիրը, եւ դուք ինչպես տեսնում եք, այսպես էլ գեղեցիկ ասֆալտով ամեն ինչը, նույնիսկ գծանշանները արված հոսանքի լարերով, ռուսերեն պետք է օգտագործեմ այդ բառը ստոլպ աներով, թողեցին Քարվաճարը Թուրքին։ Հիմա մենք գնում ենք դեպի Չարեքթար, դա Քարվաճարի վերջին գյուղն է, որ Աշոտը չհանձնեց իր ընկերների հետ Թուրքին։ Այս տարածքը Քարվաճարը ամբողջովին ծխի մեջ էր, ջերմային ինչ-որ ռումբեր էին գցում, և անտառը, որը հոյակապես այդտեղ անտառ կա, ամբողջովին վառվում էր, որտեվ եթե տեսնում եք, տերևներ, տորֆեր նաև հավաքված, սենց արագորեն բռնկվում էր։ Շատ եմ ափսոսում հիմա նայելուց այս կադրերը ու պատկերացնում եմ, որ այլևս սա մերը չի, ինչքան սարքեցինք Արցախը ու ինչքան ճանապարհ այսպես սարքված հոյակապ բնությամբ, չգիտես ինչի համար հանձնվեց թշնամուն։
դուք նաև տեսաք ճանապարհին թե նորից ոնց են վառում հետաքրքիր հարցա բայց մենք կկարողանանք հաղաղ համակեցություն ունենալ ինձ էլ ա հետաքրքիր երբևից է միշտ թուրքի հետ ասել են որ ուշադիր եղիր մեջ կտմի ցույց տոր նայում եմ ասում եմ հայկական մեքենայա որ հանդիպի համ ուզում ես հանդիպի համ չես ուզում հանդիպես որտեվ մենք երեխայի հետ ենք նաև կարոտել ա իր տունը Սևյան Աշոտի աղջիկ այո այն այ տեսեք այդ զզվելիներն են ընդեղ ահա Շուշի մնաց 30 կիլոմետր Ստեփանակերտ 40 կիլոմետր մնաց մեզ մեր դժվար լորեցու ասած ճանապարհը Այստեղ էլ են տես տանիքը հանե Իբր պտի սարկեն չէ են ալ ահագին մարդ կա թռչուն կա տեսար հավեր բաներ ջիվեր ապրողը հաստատ պետքա վերադառնալ ժողովուրդ, չգիտեմ։ Գիտեք, մի փոքր սենց չակերտները բացեմ, որ ռուս խաղապահների այդ եւ ընդհանրապես ռուս զինվորականների մամլո խոսնակի այդ մի քանի անգամ զրուցելուց հետո ինքը շատ հետաքրքիր միտք էր ասում, որ կարևոր է վերադառնալը, իրենք ապահովում են այդ անվտանգությունը, իրենց համար ռուսական կողմի համար էլ է կարևոր, որ հայը վերադառնա, տեսեք այդ ճանապարհը, այդ թուրքերի կողմ, որ գնում են մեր տարածքը, որ օկուպացվել են։ Անտարային շերտն եք տեսնում։ Հա, ինքը ասում էր, որ կարևոր է, որ վերադառնան, որովհետև եւ քաղաքական տեսակետից իրենք իրենց ներկայությունը ամեն տեսակետից իրենց ներկայությունը բնակիչի ներկայությունը ավելի ապահովություն ա քան դե առանց բնակիչ որտեւ արդեն կգա ժամանակը իրենց դեմ կդնեն պահանջ ում եք հսկում ապահովություն եք հսկում ես քանի մեր բնակիչը չկա այդ տարածքները մեռնում ես կարամ ասեմ, որ այսօրվա կառավարությունը, այսօրվա այս դասալիքները հենց ծրագրված նենց են անում, որ հայաթափվի։ Մի քանի օր առաջ չգիտեմ ինչ կանա ճիշտ ինֆորմացիա կար, որ տարբեր երկրների համարներով զանգում են հայերին, առաջարկում են թուրքերը, որ տները ծախեն, միևնույն է, շուտուշ տալու եք մեզ։ Նորից մանիպուլյացիա, որ ժողովուրդը սկսեն դուրս գալ, ըկեն տարածքները։ Ես ինքս որ չեմ կա, ես ինքս պատրաստվում եմ հենց դուրս ավարտել այդ ամբողջը։ Որտեղ ինչքան դուրս գանք, այնքան տարածքը ամայի համարի է ու իմաց չի լինելու ոչ քաղաքապահ զորքերի, ոչ մեկի, ոչ բանակի։ Տարածքը ավտոմատ հանձնվել է։ Հարցեր կան։ Բացեմ, որ համ անտառը տեսնեք։ Համ շարժվում է։ Այն քաչալ սարի վրա էլ Աշոտը ասում է, որ իրանք են վարձունքներ, այո, վերցրել են։ Եվ նախ էս տարածք չէին էլ իրանք հասել, որ ասեն հասել էին կամ ինչ էին։ Այս տարածքը մենակ իրանք Այո։ Ընդհանրապես այդ շուշի գրավելու առեղծվածը, որ ասում ենք, կակրաս են նա, նայեք տեսեք ոնց եկան, ինչ արեցին։ Հատուկ բերեցին, մցրեցին։ Ոչ մեկ չի կարա համոզի։ Լավ, մոտիկից արդեն կնկարենք շարունակությունը։